Asma mi şovasıra poğaret kegena. Kagra şovaslımın var poğaret ga. Ես մրց ավարի գործնել գործի։ Այնքան ենք աչից ցախ վազում, դարել ենք վազող թողը։ Ցախ բողոքում են, ինչի ձեր չես դնում։ Ցաղի հետ որ գլուխ դնեմ, պետք է ռոպեն մեկ ձեր դնեմ։ Իմ գործը համեմատած խախանդա։ Իրանք դուգանայինում փրփրում իրար են քաշում, ես դուգանում փրփրով գիծս եմ քաշում։ Բայց ես տեղին անտեղին, տեղին քար չեմ տալի։ Պետք է ներվերս տեղի տան, որ մեկին տեղին տամ։ Այնուրը տերամ հակարակորդի եզրը հակարակվել, եզրային մրցավարի վրա են հարցակվել։ Այնքան բզբզացին, հիմի ավակին եկան հավակին։ Գիտեմ, ձեզ հաճելի է պենալը տենալը։ Բայց ես խախտումներից խախտվում եմ։ Այ Հայաստանի առաջնությունն է դզում։ Դենում ես իրանք չեն վազում, դու էլ ոչ միտեղ չես վռազում։ Ամեն դեպքում պետք է արդար ելնես, բայց ոնց էլ դատես, ինչ արած։ Մեկ ավերջում գոռում են սուդյա։ Չէ, ես գործնել գործի։